ձեզ կրտուկներ են, դրա ֆոնին 52-ի ճանապարհն ապակում, ադրբեջանցիներ են գալիս, խոսում է դիպուկահարների տեղադրման մասին Տավուշում, այսինքն այս ֆոնին ընդհանրապես բանավեճեր, երբեմն վիրավորանքներ, երբեմն ձեզ կրտուկներ, բայց իշխանությունը անում է իր պայմանավորվածությունների կատարելու, սրան հակազդելու տարբերակը ո՞ն է։ Նախ նշեցի, որ այս շաբաթ-կիրակի հանդիպումներ եղան եւ նաեւ տեղերում փորձում ենք ձևավորել բջիջներ, որոնք հնարավորություն կտան ոչ միայն Երևանում, այլ նաեւ մարզերում, մարզային տարբեր քաղաքներում եւ բնակավայրերում դիմադրություն կազմակերպեն կառավարության այս ապրույնի եւ ազգադավ քայլերի։ Մյուս հարց։ Հա, դա նայեք, դուք չես կարող եւս մի անգամ, դու պետք է ունենաս 10 հոգին, հասկացա, 10 հոգին իրենք ունեն 10 հոգու ռեսուրս։ Լավ, 10 հոգու ռեսուրսը բավարար չի, այստեղ պետք է խոշոր ռեսուրս, որպեսզի կարողանաս դիմակայել, կանգնեցնել այս գործընթացը։ Եվ մենք ականատես ենք ունենում, որ Աստանում տրամադրություններ են փոխվում։ Քաղաքական ինքնակառավարման մարմինների ընտրություններում պատահական չի ընտրությունների արդյունքներից հետո այս իշխանությունների ջղաձգումները Վարդենիսում, Փարաքարում, Վանաձորում։ Մարդիկ տեսնում են, որ իրենք քիչ-քիչ հող իրենց ոտքի տակից գնում են։ Այնպես որ հասարակությունը ինքը էլի զարթնում է, ասում ենք հասարակությունը քնած իներտի, այդքան էլ համաձայն չեմ։ Ինչո՞ւ մինչև զարթնի արդեն հաջորդը Երևանի հետ։ Չեմ կարծում, եթե բանը հասնի դրան, այդ դեպքում արդեն ինչ ունենք, չունենք, պետք է դուրս գանք փողոց։ Տասոքի լինի թե առաքով։ Որն է, որով պիտի դուրս գաք հիմա, ասում եք ռեսուրսները։ Կարծում եմ դուք հասկանում եք, որ դա ռետորական հարց է, այսինքն ուզում եք մարդկանց քանակով ասեմ, թե ինչ ասեմ։ Այնքան հոգով չենք սկսում, չգիտեմ 100 հոգով։ Դու պետք է ունենաս այնքան ռեսուրս, որպեսզի կարողանաս դնես քո լուծես քո ռազմավարական նպատակները։ Վերջիվերջո վճռական բառը ինքը վճռելու բառն է։ Այսինքն պետք է ունենաս այնքան ռեսուրս, որ այս խնդիրը կարողանաս վճռես։ Այստեղ հուսահատության մեջ գնալ, կատարել քայլեր, որոնք քեզ հաջողության չեն բերի, դա նշանակում է ձախողել ոչ միայն որպես քաղաքական ուժ, այլ նաև որպես պետություն, որպես ազգային արժեքներ։ Ձախողման կբերենք։ Հիշես նա, որ Լեոն Տեր-Պետրոսյան այն մարդն է, որ արդի 1-ին 2008 թվականին նաև ինքը էլի խտրականություն չէր դնում միջոցների մեջ, եւ հիմա այսօրվա անդիմությանը մեղադրում է խտրականություն չդնելու մեջ։ Հիշեցնեմ 1992 թվականի, այո, եւ հիշեցնեմ 1992 թվականի հունիսին, երբ ինքը Հայաստանից արտաքսեց Օյդա բյուրոյի անժամանակվա ներկայացուցիչ Հրայր Մարուխյանին։ Աշնակցության դիրքորոշումը ձևավորվեց եւ արտահայտվեց 92 թվականին, որ մենք երբեք Հայաստանի անդորը եւ քաղաքացիական անդորը կասկածի տակ չենք խաթարի կուսակցական շահերից ելնելով, այսինքն մենք ցույց տվեցինք, որ մենք ոչ որքան էլ որ մենք համաձայն չենք Լեոն Տեր-Պետրոսյանի այդ օրվա որոշման հետ, երբեք մենք Հայաստանը ցնցումների չենք բերի, որովհետեւ մենք ունենք Արցախյան պատերազմ, հունիս ամիսներ, ադրբեջանցի Շահումյանից եւ Մարտակերտից գրող էին սկսել նույնը 94 թվականի դեկտեմբերին, մենք ցույց ենք տվել, որ մենք ի տարբերություն իրա երբեք երկրի անվտանգությունը կուսակցական շահերի չենք ստորադասի։ Հախաչյան, կարող ենք ասել, որ Տեր Պետրոսյան դաշնակցությունն ըստ խնդիրի հակասություն իսկապես 90-ականներից է գալիս, երբ ըստ էության նաև արգելվել էր դրա ժամանակ դաշնակցության գործունեությունը։ Ես ձեր հարցին պատասխանած առաջ ուղղակի հիշեցնեմ, որ չմոռանանք նաև, որ 2008 թվականի ընտրություններից առաջ եթե Լեոն Տեր Պետրոսյանը թեկնած էր, ինքը այցելեց Օյդա Հայաստանի գերագույն մարմին եւ մեր կուսակցության այդ հանդիպում տեղ ունեցավ, այսինքն մենք նաև աչքներս փակեցինք եւ մոռացանք թե 92 թվականա, թե 94 թվականա, թե մյուս շինծու քրեական գործերը, այստեղ 30+1 դրո եւ այլն։ Այստեղ գիտեք գաղափարական վեճի խնդիր է գալիս, որովհետեւ նույն Լեոն Տեր-Պետրոսյանը, հիշենք 90 թվականը, երբ Հայաստանի անկախության հռչակագիններ ընդունում, օրինակ ինքը դեմ էր, որ Հայաստանի այս հանրապետությունը սամանվեր որպես առաջին հանրապետության իրավահաջորդ, ինքը դեմ էր, որ ցեղասպանության հարցը հիշատակվեր անկախության հռչակագրում, սա պետության մոդելի խնդիրն էր, այսինքն սկզբունքային տարբերությունը, մենք ինչպես ենք տեսնում պետությունը, ինքը ինչպես է տեսնում պետությունը։ Մեզ համար ազատ անկախ եւ միացյալ Հայաստան, իր համար բոլոր դարդուցավերը թողենք, մոռանանք այս ամեն ինչ, ինչ ունեն գլուխներս մի կերպ պահեն։ Հատուկ նշական է, որ Տեր Պետրոսյանը քննադատում է բոլոր աստորեն գործող ուժերի իշխանությունը, մեղադրում է նրա համար, որ ամեն կերպ ձգտում են, փորձում են պահել իշխանությունը, ասում է Քոչարյանի, Սաքսյանի ղեկավարած ընդդիմադիրներն էլ ձգտում են հասնել զավթել իշխանությունը, այսինքն բոլորին է քննադատում գործող ուժերի խորհրդարանը։
դե փորձում է իրան վերդասել Հայաստանի քաղաքական համակարգից, բայց չմոռանանք, որ քաղաքական համակարգի իր բոլոր թերություններով համակարգի հիմնադիրներից մեկն է Սլեյան Տեր-Պետրոսյանը, եւ այսօրվա քաղաքական ուժերը գտնվում է իշխանությամբ, նույնպես ստեղծվեց իր բարձր հովանու ներքո, չմոռանանք ովեր Նիկոլ Փաշինյանը, ինչեւ հեղափոխություն չէ, ինչեւ ասենք ազգային կոնգրեսի ցանկով պատգամավոր դառնալ։ Համենը մի ժուրնալիստ, որին շատ չեն այն ճանաչում։ Հայ թուրքական մերձեցման դեր ձեր գործողությունները, որ այս պահին գոնե մենք արմատական առումով չենք տեսնում, արմատական գործողություն դիտեմ, գոնե այս պահին չի երևի։ Կարող են պայմանավորված լինել նաև Մոսկվայի շահագրգռվածության գործընթացը։ Չէ, չեմ կարծում։ Ինչն է խնդիրը, ինչն է ձեր ձեռքերը։ Չէ, մենք ձեռքերը կապելու խնդիրը հիմա պայքարի մեջ է։ Ձերքերը կապելու խնդիր իհարկե չկա, օրինակ Ղազախստան զորքով արկելու այդ կապված մենք մեր երկրորդում մստակ հայտնեցինք, լավ, եւ որևէ կաշկանդվածություն չունենք, կա ազգային շահ եւ մենք ազգային շահի պիտի անենք, բայց պիտի նաեւ հիշենք, այդպես չէ՞, որ այսինքն ինչ պարտադիր չէր այնտեղ զորքով արկել, նույն հապկանադրության 6-րդ հոդվածը անպատասխան դրույթներ ուներ համանախապակ մասնակցության վերաբերյալ, այնպես որ չէ, ես չէի ցանկանա ասկան կապը չեմ տեսնում, դա ռուսական կողմի միջնորդությամբ է եղել, դրա համար ենք մենք որտեղ 2008-9 թվականներին էլ հիշում եք, երբ Ցյուրիխում ստորագրվում էին պրոտոկոլները, այնտեղ 3 արկուրսնախարար կանգնած։ Պարոն Խաչատրյան, դուք առհասարակ չեք տեսնում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում, թե այս իշխանությունների զուտ կողմից։ Մենք երբեք չենք շղթել, որ երբեք չենք հրաժարվել։ Հասարակության մեջ կարծիքա ձևավորվում, որ դուք ուղղակի դեմ եք։ Մարդու աչքը դուրս գա, անը դուրս չգա։ Դրա համար չէ, մենք դեռ միշտ էլ ասել ենք, որ Թուրքիայի հետ կողմ ենք առանց նախապայմանների բանակցություններ սկսել եւ հարաբերություններ հաստատել, այսինքն կարող ենք ունենալ հարաբերություններ եւ հետո այդ մակարդակի վրա քննարկել մեր ազգային խնդիրները, բայց մենք տեսնում ենք, որ Թուրքիան միշտ նախապայմաններ են առաջ քաշում։ Ես ես հիշեցնեմ, որ Թուրքիերը սահմանները փակեցին 93 թվականի ապրիլին, երբ հայկական ուժերը ազատագրեցին Կարավաճառը, այսինքն թուրքական քայլը պայմանավորված էր Հայաստան Արցախ-Ադրբեջան հարաբերություններով եւ հիմա իրանք երբեք չեն թաքցնում եւ 2008-9 թվականին չեն թաքցրել, որ իրենք նաեւ հարաբերությունների բայլավման նախապայման են դիտում Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը, այսինքն Արցախ-Ադրբեջանի կազմում, եւ նախապայման են տեսնում Նախիջևան, Ադրբեջանի հետ խոսեմ։ Լավ, Նախիջևան, Ադրբեջան, որը նշանակում է Թուրքիա եւ թուրքական աշխարհ, ցամաքային կապի տրամադրումը։ Գումարած իհարկե ցեղասպանությունից հրաժարվում, նա ցեղասպանությունը թողենք պատմաբաններին, ինչ իրանք փորձել էին, դա այդ Ահմադ Դավութոգլուի գաղափարախոսությունը, իրականությունն էր, որ Էրդողանը շարունակեց, եւ իհարկե Թուրքիայի ամբողջականության ճանաչում։ Ձեր տպավորությունը ինչպեսին է առաջին հանդիպումից հետո Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ, որովհետեւ իշխանականները գոնե վստահեցնում են, որ առանց նախապայմանների քաղաքականությունը նույնն է։ Պետք է ասեմ, նաև հավելում անեմ, որպեսզի այսպես համապարփակ լինի, հա, ձեր պատասխանը Թուրքիայի ԱԳՆ-ում էլ գրեթե նույն տեքստն էր հայտարարության, ինչ մեր ԱԳՆ-ի տեքստը։ Ահա, ու երկու տեքստ գրված էր առանց նախապայմանների։ Դեք ասում եմ, սատանան մանրուկների մեջ է իհարկե, որովհետև եթե համատեք մեր ԱԳՆ-ի անգլերեն տեքստը եւ ռուսերեն տեքստը, եւ դա համատեք հայերեն տեքստը, կտեսնեք, որ մի հատ փոքրիկ մանրուկ հայերեն տեքստից դուրս է մնացել։ Պոզիտիվ բառը իշխանությունները որոշել են հայերեն տեքստի մեջ չներառեն, այսինքն իրանք նաեւ այդ մանրուկում գնացել են Հայաստանի Հանրապետության հասարակությանը, ընդհանրապես հայ ժողովրդին խափելու ճանապարհով, լավ, որտեղ ընդհանրապես մի բառ է պոզիտիվ, բայց տեսեք, ինչքան այդ ամեն ինչը փոխում։ Հիմա դուք ուզում եք, որ ես իրանց փոխարեն պատասխանեմ, ես փաստն եմ արձանագրում, որ հայերեն տեքստի մեջ իբրև թե պատահաբար պոզիտիվ դրական բառը դուրս էր մնացել։ Նաև ուզեմ դες հիշեցնեմ, որ նախկին արտգործնախարարների Զորաբ Նացականյանի ելույթը էլի անգլերեն եւ հայերեն տարբերակների միջև տարբերություն կա, երբ խոսը գնում էր Արցախի վերաբերյալ։ Հավ այնպես որ իշխանությունները փորձելու են հասարակությանը, այսպես ասած, զտված, ֆիլտրացված տեղեկություններ տալ, դա աներկբայ եւ նույնիսկ ընդհանրապես այդ մի բառով այդ ռետուշը ցույց է տալիս, որ իրանք արդար չեն։ Առանց նախապայմանների դա ինչի անկած առանց նախապայմանների դարձավ։ Էրդողանը վերկացավ, հայտարարեց, ասեց, եթե ինքը առանց նշելու ոչ անունը, ոչ պաշտոնը ուզում է մեթ հանդիպի, այս պայմանները պետք է բավարարի։
Հետո Չավուշօղլուն դա ասեց։ Հետո իրանք էլի դա պտտեցին, մեկ էլ հանկարծ ասում են առանց նախապայմանների պետք է լինի։ Էլի բանակցությունների գործընթացին մեկ այլ բան է հիշեցնում։ Հիշեցնում եք, չէ՞, ինչի շուրջ ուզում ենք դաշտել բանակցությունը։ Բանակցությունը սկսել եմ 0-ական կետից։ Հետո Ժնևում եւ Մնացականյանը եւ Մամեդի Արավը 6 ժամ բանակցում էին, ասում են, չէ՞, դա բանակցություն չի, դա ընդհանրապես զրույցեր բանակցությունների վերաբերյալ, լավ, այսինքն մենք հիմք ունենք հասկացելու, որ պրոցեսը արդար եւ թափանցիկ չէ։ Ինչի, որովհետև գործում է Բաքու Թբիլիսի կարս երկաթուղին, նա ուզենային գնային, կգնային Թբիլիսիում կբուժվեին, բայց փաստ է, որ այդ վիճակագրությունը չկա։ Ինչից են դա ելնելով ասում, նույն Բաքու Թբիլիսի կարս երկաթուղին ախտեսված է տարեկան 6 միլիոն տոննա կարգոյի համար, 2019 թվականը պիկ տարին 109,000 տոննա է ընդամենը եղել։ Այդ պրոյեկտը կազմել է մոտավորապես 1 միլիարդ, ցայժմ հասույթը ընդամենը եղել է 50 միլիոն։ 2012-ին ավարտեն, եթե չեմ սխալվում, 2017-ին են ավարտել։ Այսինքն նախ այդ երկաթուղին ինչքան կտևի, որ կառուցեն, ինչքան եկամուտ կբերեն, որևէ աշխատանք չկա, այդ հարցը մենք տվել ենք, ես ինքս անձամբ տվել եմ մեր էկոնոմիկայի նախարարին, թե արդյոք իրանք տնտեսական ազդեցության գնահատական արել են եւ պատասխան չեմ ստացել։ Լավատեսությունը որտեղից իրենց։ Որպես բիզնես պրոյեկտ իհարկե լավատեսությունը, որովհետև օրինակ եթե Թուրքիայը գան մի հայ բիզնեսմենի հետ, որը բարոյդրացիական հարաբերություններ ունի իշխանությունների հետ եւ ընդհանրեն գնեն Երևանի պետական համալսարանի շենքը եւ թուրքական հյուրանոց կառուցեն, այդ մարդը իհարկե քշայի։ Քշայի Հայաստանը ոչ, քշայի Երևանի պետական համալսարանը ոչ։ Եվ մյուս հարցը, ասկան Հայաստանը այդ ինչ պետք է արտահանի, որ չի կարողանում արտահանել։ Մեր արտահանածի հիմնականում ի՞նչ է։ Հանկարծ անկանոն Հայաստանի ստրուկտուրան տնտեսական չի նպաստելու, որ Թուրքիայի հետ հարաբերություններում մենք շահենք։ Ընդհակառակը առնվազն 3 ճյուղ՝ գյուղատնտեսություն, գյուղվերամշակում եւ տեքստիլ արդյունաբերություն, ասկան 3-ն էլ ընդգծված սոցիալական նշանակության ունեցող ճյուղեր կտուժեն, եթե Թուրքիայի հետ արվտատնտեսական հարաբերությունների մեջ մտնենք։ Առանց նախապատրաստության համաձայնվել, որ Թուրքերը սահմանը բացեն, մեծ համար շատ պրոբլեմատիկ է։ Եվ ստեղ էլ էլի մի բան, չմոռանանք, որ սահմանը մենք չենք փակել։ Այսինքն հարցը, որ տալիս են, սահմանները բացելուն դուք կողմ եք թե չէ, իրանք են փակել։ Իրանք բացելու դիմաց նախապայմաններ են դնում։ Եթե նախապայմաններ չլինեն, ժողովուրդ պարտադրաբանությունն ասում է, սահմանը արդեն բաց կլինի։ Իրանց նախապայմանը քարվաճարներ, քարվաճարը մեր իշխանությունների թեթև ձեռքով 2020 թվականի նոյեմբերի 25-ին հանձնվեց ադրբեջանցիներին։ Նոյեմբերի 26-ին պետք է սահմանը բացվեր։ Եթե չեն բացել, պարզա չէ, որ ինչ-որ նախապայմաններ կան։ Դեպքում տրամաբանություն չի լինի սահմանը փակվում։ Պաճառը, որով սահմանը փակվել էր, վերացավ։ Ծա, կուր տրամաբանություն է, մա ինչքան ուզենան վերկնան ասեն, չէ, առանց նախապայմանների։ Պետք է բացեն։ Հանդիպումից առաջ մենք տեսանք, որ սահմանում լարվածություն տեղի ունեցավ, գնդակոծություններ եղան, արդյունքում 3 զոհ ունեցան։ Վտահոգություններ կան, որ այս բանակցությունների ընթացքը կարող է ուղեկցվել սահմանում մշտապես լարվածություններով եւ Ադրբեջանը այս ձևով ստիպի, որպեսզի մենք որոշ հարցերում համաձայնության կանգ, մանավանդ որ Էրդողանը նաեւ հայտարարություններ արել, որ պետք է Հայաստանը Ադրբեջանի հետ իր հարաբերությունները կարգավորի։ Դա, որ նշեցիք, դա նախապայմաններից մեկն է, որ ասում են առանց նախապայմանների, ահա ասեք, Էրդողան ինքնասել է պետք է Հայաստանը հարաբերությունները կարգավորի Ադրբեջանի հետ, այսինքն հայ-թուրքական հարաբերությունների նախապայմանը ադրբեջանական հարաբերությունն է։ Իսկ ինչ են իրանք հասկանում ադրբեջանական հարաբերությունների նորմալացում, դա Արցախի խնդիրն է, դա սահմանազատումն եւ սահմանագծումն է այն քարտեզներով կամ այն սկզբունքներով, որոնցից Հայաստանը կտուժի։ Տեղի ունեցավ սահմանային լարվածություն, այո, բանակցություններից առաջ շատ ընդունված է, որ կոմունից մեկը փորձում է ուժի ցուցադրություն կազմակերպել։ Ավելին ձեզ ասեմ, նոյեմբերի 16-ի սահմանային լարվածությունից հետո ինչու՞ մեկ ինչ տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունը։ Կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը Սուրեն Պապիկյանին հանձնարարեց սկսել սահմանազատման եւ սահմանագծման
գործընթացը։ Չնազդանից ընդհանրապես 9 օր առաջ, նոյեմբերի 7-ին, եթե չեմ սխալվում, ինքնաստեր, երբ սահմաններին կրակոցներին հնչում, ինք սահմանազատը մի սահմանագծում։ Այնպես որ այո, սահմանային լարվածության աճը, պիկերը իրանք քաղաքական բանակցություններից որոշումներ կայացնելուն շատ հաճախ նախորդում։ Խաչատրյան, դուք հետաքրքրվել եք, օրինակ հայկական կողմերի շնոր առաջարկներ է փոխանցել Բաքվին, որի մասին Լավրովն իր հայտարարությունում խոսեց։ Դրանք ինչ նոր առաջարկներ կարող են լինել։ Ցավոք սրտի մենք այդ տեղեկությունը չունենք, հիշացնեմ, որ մենք Բաքնիստ էինք պահանջել, որպեսզի քննարկվեն սահմանազատման և սահմանագծման գործընթացը։ Բաքնիստի ժամանակ եկան գլխավոր շտաբի ներկայացուցիչները, ԱԱՀ սահմանապահ զորքերի ներկայացուցիչները, որոնք քաղաքական հարցերին չկարողացան պատասխանել։ Դա իրանց լիազորությունների տիրույթում չէ, չնայած այն ասում ենք, պահանջել են քաղաքական ներկայացուցիչներ, որպեսզի գան եւ խոսեն։ Եվ այսօր, երբ իշխանական պատգամավորներից մեկն ասաց, Հայաստան խմբակցության պատգամավորները Բաքնիստ էին իրանց մի ձև են պահում, Բաքնիստ էին մի ձև են պահում, այս դրանից ելնելով էլ ասում են, դեռ ման ինչ որ լինում է, թող բաց լինի, որ հասարակությունը տեսնի, մենք մեր վարկագիծը փոխում ենք, դա Բաքնիստ է, թե Բաքնիստ է։ Հանրավանդ, եթե դա հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցը, դա հանրությունը պետք է տեղեկանա։ Ես ինքս դիմել եմ կառավարություն և ստացել եմ այն փաստաթուղթը, որով Հայաստանի Հանրապետության զորքերը ետքաշվեցին Սյունիքի սահմանագծից։ Դա ես գիտեմ, բայց ես գիտեմ, որ դա հանրությանն է հետաքրքրում։ Իմ այս իարքը չեմ կարող դա հրապարակել, եւ չեմ հրապարակի, բայց շատ լավ կլիներ, որ մեր հանրությունն էլ տեղակ լինի։